Շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի ներկաներ։ Իհարկե, բնականաբար պարին շատ բարդ և հակասական է մարտահրավերներով լի, բայց քանի որ գտնվում ենք կենտրոնական բանկում, ես կուզենայի տարին ամփոփել զուտ ֆինանսա-բանկային համակարգի տրամաբանությամբ, և եթե ամփոփում ենք արդյունքները մեր ֆինանսական բանկային համակարգի, ըստ էության կարող ենք արձանագրել, որ աննախադեպ տարի ունենք, և բոլոր ցուցանիշներով աճերը այնպիսին են, որոնք կարելի է բնութագրել մեկ բառով՝ աննախադեպ Երրորդ Հանրապետության պատմության մեջ։ Այսօրվա դրությամբ մեր բանկային համակարգի ավանդային պորտֆելը 5 տրիլիոնի է հասնում, և սա շատ լուրջ ցուցանիշ է, և նաև պիտի արձանագրեմ, որ նաև տնտեսության վարկավորման բավականին լուրջ և բարձր ցուցանիշ ունենք, ընդ որում այս տարվա ցուցանիշը աննախադեպ չէ, և ինձ հետաքրքիր էր, թե այդ որ թվականին է, որ տարում է, որ վարկավորման ամենաբարձր ցուցանիշն ենք ունեցել Երրորդ Հանրապետության պատմության մեջ, և ինձ համար զարմանքով արձանագրեցի, որ դա 2020 թվականն է, և սա շատ կարևոր երկու բանի մասին է խոսում։ Առաջինը, որ կառավարության և կենտրոնական բանկի վարած քաղաքականության արդյունքում 2020 թվականի պատերազմի և կովիդյան ճգնաժամի տարում այնուամենայնիվ մենք կարողացել ենք տնտեսությանը աջակցել այնքան, որ նա ի վիճակի լինի կլանել աննախադեպ ծավալի վարկեր, և որը հետագայում հիմք է հանդիսացել նրան, կամ հենց այդ ժամանակ ամենակարևոր հանգամանքը, որ մեր տնտեսությունը չի փլուզվել, և ընդհակառակը պատերազմի և կովիդի հետևանքով, և ընդհակառակը մեր հետագա դիմակայունության շատ կարևոր հենարան է դարձել, և նաև հավատում եմ, որ 2022 թվականի մեր աննախադեպ տնտեսական աճը նաև կապ ունի այս քաղաքականության հետ, որովհետև այդ վարկավորումը ի վերջո պատտվել, թափ է հավաքել և տվել կոնկրետ արդյունքներ։ Տարին աննախադեպ է նաև բանկային համակարգի շահույթների իմաստով, այս տարի բանկային համակարգը շուրջ 187 միլիարդ դրամի շահույթ է գեներացրել, և այստեղ էլ այս թեմային տարբեր առիթներով անդրադառնալու պատճառներ ստեղծվում են, որովհետև ասվում է, որ դե ինչ կապ ունի դա չկանխատեսված իրավիճակների արդյունք է, հենց կառավարության կենտրոնական բանկի և ընդհանրապես ցանկացած համակարգի խնդիրն այն է, որ պատրաստ լինել և լավագույն զարգացումներին, և վատագույն զարգացումներին, այնտեղ որտեղ հարվածները անխուսափելի են, վերցնել այդ հարվածները, տանել, հաղթահարել, իսկ այնտեղ որտեղ հնարավորություն կա, օգտագործել այդ հնարավորությունը։ Ի վերջո այդ ներհոսքը, որ եկել է Հայաստանի Հանրապետություն, աշխարհի շուրջ 200 երկրներից, իհարկե շատ տեղերում են եղել, բայց հենց Հայաստանի Հանրապետությունն են ընտրել այդքան մարդիկ գործունեություն ծավալելու համար։ Մենք կարծում եմ 2022 թվականին կլանել ենք համարյա մաքսիմումը այն ծավալի, որ կարող ենք կլանել, որովհետև կարծում եմ, եթե ավելի մեծ պոտենցիալ լիներ, ավելի մեծ պոտենցիալ կլանելու հնարավորություն կունենայինք, և շատ ուրախ եմ, որ կենտրոնական բանկի մոտեցումն այն է, որ այս տարի գեներացված այդ ռեսուրսները նաև օգտագործվեն այդ պոտենցիալը ավելացնելու համար, որպեսզի հաջորդ ճգնաժամի կամ մարտահրավերների և հնարավորությունների ալիքին ավելի շատ և ավելի մեծապես պատրաստ լինել։ Եվ այս առումով իսկապես բանկային համակարգի համար տարին շատ հաջող է, բայց ես մյուս կողմից ուզում եմ, որ մենք արձանագրենք մի բան, ինչը տեսել ենք նաև վերջին տարիներին, դժբախտաբար նաև բանկային համակարգը ձեզ հայտնի հանգամանքների բերումով իր շուրջ նեգատիվ ձևավորելու որոշակի ավանդույթ ունի, մանավանդ պոստ-սովետական տարածքում, որովհետև հասկանալիորեն փող վերցնելը շատ հեշտ է և հաճելի, իսկ վերադարձնելը իհարկե ցանկալի է, որ կամ տեղի չունենա, կամ հնարավորինս լավ պայմաններով տեղի ունենա, և պարզա, որ այս պարզ թվաբանության կամ այս ֆորմուլայի արդյունքում նաև
որոշ քաղաքական նկատառումներով փորձ է արվում ժամանակ առ ժամանակ բանկային համակարգի նկատմամբ նեգատիվ ձևավորել, ինչը մենք պետք է ուղղակի ընդունենք գիտություն եւ ճիշտ կառավարենք այս իրավիճակը, եւ շատ ուրախ եմ, որ այս տարի ի վերջո նաեւ կառավարությունը եւ բանկային համակարգը համատեղ իրականացնում են սոցիալական բնույթի ծրագրեր, եւ այս առումով կուզենայի ընդգծել կենսաթոշակառուներին անկանխիկ առևտրի դեպքում հետ վճարի համակարգը, որը արդեն իսկ այսօր կարող ենք ասել նույնիսկ մեզ համար անսպասելի արդյունքներ է ցույց տնում, եւ նույնիսկ վարքագծային շատ հետաքրքիր փոփոխություններ են տեղի ունենում, որոնք նաև քաղաքակրթական եւ զարգացման նշանակություն ունեն, եւ այս առումով ես կուզենայի, որ մենք բանկային համակարգի հետ մեր աշխատանքը զարգացնենք երկու ուղղությամբ։ Առաջինը, ի վերջո, նաև հանրությունը պետք է ավելի ու ավելի տեսանելի կերպով արձանագրի բանկային համակարգի որոշակի սոցիալական պատասխանատվությունը, ինչի դրսևորումները իմիջայլոց ասեմ, վերջին 4 տարիների ընթացքում մենք մի քանի անգամ ենք տեսել, ընդ որում շատ մեծ ծավալներով, այդ թվում անհուսալի վարկերի վերակառուցման հետ կապված նախագծերը, որ իրականացրել ենք եւ այդպես շարունակ, բայց այս տարի օրինակ մենք անհանգստացած ենք նաեւ վարկերի սպասարկման որակով եւ ցուցանիշով, եւ ինձ համար շատ հաճելի էր տեսնել կենտրոնական բանկի հետ քննարկման արդյունքում, որ վարկերի սպասարկման որակական ցուցանիշներով էլ մենք շատ մոտ ենք կամ առնվազն հատել ենք պատմական լավագույն միջինը, եւ սա նույնպես շատ կարեւոր ցուցանիշ է։ Իհարկե կենտրոնական բանկի նախագահը անդրադարձավ գնաճի հետ կապված մեր այն մտավախություններին, որ մենք ունեինք մարտ, ապրիլ, մայիս ամիսներին, բայց տարվա ավարտին մենք նաեւ ի վերջո արձանագրեցինք, որ միջին աշխատավարձը աճել է գնաճից 3 անգամ ավելի։ Այսինքն, սա պարզ է, որ ոչ բոլոր դեպքերում է հենց հասցեական դա նշանակում, բայց մակրո գնահատականի առումով կարծում եմ շատ պարզ եւ տեսանելի ցուցանիշ է, որ մենք գնաճը կարողացել ենք կառավարություն, կենտրոնական բանկ եւ իհարկե մասնավոր հատված կառավարել այնպես, որ գնաճը այնուամենայնիվ էական ազդեցություն չի պիտի որ ունենա նաեւ աղքատության ցուցանիշների վրա, եւ նաեւ վերադառնալով 2020 թվականի վարկավորման պիկի ցուցանիշին, ուզում եմ էլի տարբեր առիթներով մենք վերադառնում ենք կովիդի ճգնաժամի կառավարման վերաբերյալ ժամանակին հնչած քննադատություններին, կառավարությանն ուղված, կենտրոնական բանկին ուղված։ Հիմա երբ որ մենք հետահայաց տեսնում ենք, որ կովիդի կառավարման մեր քաղաքականությունը հետահայաց կարելի է գնահատել լավագույնս, որովհետև էլի ուզում եմ հիշեցնել, երբ տնտեսական ազատության համաշխարհային ինդեքսում Հայաստանը 11-րդ տեղում հայտնվեց, եղան մեկնաբանություններ, որոնց նպատակը նսեմացնել նրա ցուցանիշը, ասում են, դե շատ երկրներ կային զարգացած, որ կովիդից հետո իրանց ցուցանիշները այնքան ավատացել, որ Հայաստանը շանս է ստացել։ Սա նշանակում է, որ հենց նույն զարգացած երկրների հետ համեմատ Հայաստանի Հանրապետությունում կովիդի ճգնաժամը տնտեսական առումով այնքան լավ է կառավարվել, որ մեզ հնարավորություն է տվել թրիչքաձև աճապահովել տնտեսական ազատության ինդեքսում։ Իհարկե տնտեսական առումով տարին ամփոփելու առիթներ դեր կունենանք, բանկային համակարգի հետ կապված ես կուզենայի, որ մենք մեր համագործակցությունը կենտրոնական բանկի հետ զարգացնենք երկու ուղությամբ, ընդ որում համագործակցություն բառը շատ ճիշտ է, ես պիտի արձանագրեմ, որովհետև բաներ կան, որ ուղղակի չեն նկատվում եւ դա պետք է արձանագրել։ Օրինակ շատ կարեւոր է այսօր արձանագրել, որ կառավարությունը իրոք կենտրոնական բանկի քաղաքականությանը չի միջամտում, այսինքն կենտրոնական բանկը իր որոշումները կայացնում է ճշգրիտ Հայաստանի համադրությամբ եւ օրենքներով սահմանված ձևով եւ տրամաբանությամբ, ինչը չի նշանակում, թե հաղորդակցություն չկա կենտրոնական բանկի եւ կառավարության միջեւ, հակառակը կլիներ ուղղակի աղետալի եւ աղետաբեր, որովհետեւ բազմաթիվ ծրագրեր ենք մենք իրականացնում միասին։ Հիմա մենք ավելին, մենք եւս մի գործառույթ ենք պայմանական ասած արտապատվիրակել կենտրոնական բանկին, եւ հույս ունենք, որ թվայնացման օրակարգը այդ առումով իսկապես տեսանելի քայլերով առաջ կգնա իրագործման
մասին է խոսքը, որովհետև քաղաքականության մշակումը կառավարության տիրույթում է, տվյալ դեպքում մենք կենտրոնական բանկը եւ բանկի կարողությունները դիտարկում ենք որպես օպերատոր կառավարության որոշած քաղաքականություններ իրականացնելու համար։ Եվ այս առումով ես կուզենայի, որ այս համագործակցությունը եւ հանրային առումով երկու ուղղությամբ զարգացնեին։ Առաջինը, բանկերը ավելի ակտիվ մասնակցեն զարգացման ծրագրերին, այդ թվում սոցիալական բնույթի զարգացման ծրագրերին, որտեղ զուտ սոցիալական ծրագրերի արդյունավետություն մենք դեռ պետք է վերանայենք։ Երկրորդ ուղղությունը, այնուամենայնիվ, հարության եւ մարդկանց քաղաքացիների ֆինանսական գրագիտության մեծացման առումով։ Ես անկեղծ ասեմ, բնականաբար շատ հաճախ եմ նման իրավիճակների հետ առերեսվում եւ մենք պետք է կարողանանք մեր սիրելի հայրենակիցներին բոլորին մի տրամբանություն հաղորդել, օգնել հաստատվել մի տրամբանության մեջ։ Եվ այդ տրամբանությունը հետևյալն է։ Իհարկե հասկանալի է, որ երբեմն վարկառունները կարող են լինել ֆորս մաժորային իրավիճակներում, իսկապես այնպիսի իրավիճակներում, որ այդ իրավիճակները առանձին պետք է քննարկել, բայց ընդհանուր առմամբ ֆինանսական գրագիտության եւ քաղաքական, քաղաքացիական գրագիտության ամենակարևոր կոմպոնենտը եւ կայունության զարգացման հետեւյալն է, որ յուրաքանչյուրը պիտի պատրաստ լինի կրել իր գործողություններից բխող պատասխանատվությունը։ Սա չափազանց կարևոր եւ քաղաքակրթական նշանակություն ունի, ու սա միայն բանկային խնդիր չի։ Սա ընդհանրապես, կարծում եմ, հանրային շատ խորը սոցիալ հոգեբանական նշանակություն ունեցող հարց է, եւ մենք պետք է առաջնորդվենք այս տրամաբանությամբ եւ դրանից կշահեն բոլորը, եւ քաղաքացիները, եւ տնտեսությունը, եւ բանկային համակարգը, եւ հենց իրենք շահառուները, վարկառունները։ Ուզում եմ մեզ բոլորիս հաջողություն մաղթել գալիք տարվա ընթացքում եւ հույս ունեմ, որ այս բոլոր մեր մոտեցումների, նորարարությունների միջոցով, օրինակ, գուցե թերևս այդքան էլ լավ չի դրա մասին հրապարակային խոսել, բայց կարծում եմ, որ մի անգամ արժի գոնե դրան անդրադառնալ։ Օրինակ, Հայաստանի Հանրապետությունում, այսպես ասած, քաղաքական կամ վարչական վարկավորման ինստիտուտը վերացել է։ Այսօր որևէ մեկը չի կարող ասել, որ կառավարությունից, որևէ բարձրաստիճան ուղակից որևէ մեկին ասել է, այս մեկին պետքա վարկ տրվի, այս մեկին պետքա վարկ չտրվի։ Եվ սա նույնպես կարևոր հանգամանք է, այս բայց ես ուզում եմ, որ մենք այս փաստը գնահատենք, որովհետև շատ դեպքերում, այո, ընկալվում է, եւ դա նորմալ է, ընկալվում է որպես հենց այդպես էլ պետքա լիներ, բայց հենց այդպես էլ պետք է լինի, այո, եւ շարունակելու հետ հենց այդպես լինել, բայց դա չի նշանակում, որ մենք այս փաստը չպետք է գնահատենք եւ դրանից բխող փոխադարձ պատասխանատվության ավելի մեծ աստիճան պետք է գործի։ Եվ ուզում եմ ասել նաեւ, որ բանկային համակարգի դիմակայունությունը մեզ համար չափազանց կարեւոր է։ Այո, 2020 թվականի պատերազմի եւ COVID-ի հետևանքներին մենք հաղթահարում ենք, այդ թվում բանկային համակարգի, ֆինանսական համակարգի կայունության շնորհիվ, եւ մեկը մյուս հետ փոխկապակցված է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2020 թվականի հունվարին տեղի ունեցավ Եվրոբոնդերի թողարկում, որը առաջին շատ լուրջ ազդակներ բոլորի համար, որ Հայաստանի Հանրապետությունը մի տեղ է, որտեղ այո կարելի է ներդրումներ անել։ Սա երբեմն մենք չենք դիտարկում, չենք քննարկում, չենք ֆիքսում այդ փաստերը, բայց այդ փաստերը, դրանք շատ բանի մասին են խոսում։ Սա իհարկե չի նշանակում, որ մենք պետք է հողից կտրվենք։ Պարզ է, որ մենք շատ լուրջ եւ գոյաբանական մարտահրավերների առաջ ենք կանգնած, բայց այդ մարտահրավերներին մի հարթանի դիմադրություն, դիմադրողականություն ցուցաբերելու հնարավորություն չկա, եւ դա սխալ մոտեցում է։ Բոլոր համակարգերը, բոլոր ինստիտուտները երկրում պետք է կայանան, ավելի ու ավելի հաջողակ ու գործունակ դառնան, եւ այդ բոլոր ինստիտուտների արդյունավետության մեծացման կուլմինացիան է, որ պետք է դառնա ամենակարևոր մարտահրավերների հաղթահարման մեխանիզմ ու գործիք։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ կատարված աշխատանքի համար, շնորհավորում եմ Ամանորը եւ Սուրբ Ծնունդը, եւ հույս այտնում, որ 2023 թվականի արդյունքները ամփոփելիս մենք
ոչ միայն ֆինանսական, ոչ միայն բանկային համակարգի, այլև ընդհանուր առմամբ ավելի բարձր ցուցանիշների եւ հաջողությունների մասին կկարողանանք խոսել։ Շնորհակալ։ Ու հիմա այս սենյակում կարողանում ենք ստանալ 5 տարբեր կոնֆիգուրացիայի սենյակ։